Հարվածակայուն, ջրակայուն, քերծվածքակայուն, AC4, AC5 եւ AC6 բարձր դասի եվրոպական լամինատների գլխապտույտ տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութներից 1 քառակուսի մետր սկսած ընդամենը 3490 դրամից։ Աշակերտների թվի ավելացումը կազմում նաև մազերի ներմասնագետների հարցը այս տարի ինչպես է դիտվում ավելացել են մասնագետները եւ վերջին շրջանում բանական տեղ ունեցող պետական ծրագրերի համատեքստում վերջին քննարկվում է ինչպիսի քաղաքացի, ինչպիսի պատասխանատվության զգացում եւ ինչպիսի արժեքային համակարգ է ձևավորվում մեր կրթությունը։ Նաև վարչապետը կառավարության հնգամյա ծրագիրը ներկայացնելիս ասաց, որ կրթությունը ռազմավարությունն է եւ այս համատեքստում ինչ է ավելում դպրոցում, այն ինքը ոնց է դիտվել, որ հետագայում բանակում ստացվի այսպես ասած ողբերգական եւ ինչ բացողում են ունեցել այս։ Շնորհակալ եմ, կարևոր հարցադրումներ էին, նախ ինչ վերաբերում է հանրակրթության համակարգում ընդգրկվածների ցուցանիշներին, պետք է հիշեցնեմ, որ այդ գործընթացը դեռևս ընթանում է եւ մեր ծնողները մինչեւ սեպտեմբերի 5-ը իրենց դիմումները տալու հնարավորություն ունեն, խոսքը հատկապես վերաբերում է առաջին դասարանցիների ընդունելությանը եւ 10-րդ դասարանցիների ընդունելությանը, սա նշանակում է, որ սեպտեմբերի առաջին օրերին մենք կունենանք վերջնական պատկերը, նախորդ ուսումնական տարի մեր դպրոցներում սովորել է 424,939 սովորող, պետք է ասեմ, որ մենք տեսնում ենք, որ սովորողների թվի դրական դինամիկա ունենք վերջին տարիներին եւ այս տարի կարծում ենք, որ ելի մոտավորապես նմանատիպ թվերի մասին պիտի խոսենք։ Ինչ վերաբերում է արտերկրից վերադարձող տարբեր ընտանիքներին եւ նրանց երեխաների կրթությանը, դա պատշաճ կազմակերպվում է, հանրակրթության ոլորտը ունի համապատասխան կարգավորումները, եթե խոսքը վերաբերում է ոչ հայալեզու կրթությանը, որը հստակ սահմանված է, թե որ դեպքերում է հնարավոր, ապա պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ ռուսերենով ուսուցման դասարաններում մենք ունենք 5427 երեխայի ընդունելություն, այս գործընթացը նույնպես առաջիկա օրերին կամփոփվի եւ մենք նկատում ենք որոշակի ակտիվություն, հատկապես Երևան քաղաքում եւ նաեւ որոշակի իրավիճակային որոշումներ ենք կայացրել, որպեսզի երեխաների կրթության իրավունքը ապահովենք, եթե տվյալ վարչական շրջանում ռուսերենով ուսուցման հնարավորությունները լիցենզիոն տեղերը սպառված են, ապա երեխաների ընդունելության հնարավորություն տալիս ենք, որովհետեւ այդ իմաստով նաեւ այլընտրանքները հասանելի չեն, մոտ չեն, որպեսզի դրանք առաջարկվեն եւ կարծում եմ, որ սեպտեմբերի առաջին տասնօրյակում կկարողանանք արդեն ավելի հստակ ցուցանիշներով խոսել տենդենսների մասին, այն որ ակտիվություն կա եւ բազմաթիվ դիմումներ է նախարարությունը ստանում յուրաքանչյուր օր, ընդ որում խոսքը վերաբերում է ոչ միայն դպրոցներին, պետք է ասեմ, որ մեր բազմաթիվ հայրենակիցներ քոլեջներում կրթությունը շարունակելու, բուհերում տեղափոխվելու կրթությունը շարունակելու հարցեր են բարձրացնում եւ իհարկե մենք ամենօրյա աշխատանքի շրջանակներում դրան անդրադառնում ենք եւ ուրախ ենք, որ ունենք հնարավորություն նաեւ այդ իմաստով կրթության շարունակականությունը ապահովել։ Ինչ վերաբերում է ուրեմն բանակում գրանցված դեպքերին, ես պետք է ձեզ հիշեցնեմ, որ նախորդ շաբաթ վարչապետի որոշմամբ ձևավորվել է աշխատանքային խումբ, որում ներառված եմ նաև ես եւ այդ աշխատանքային խումբը պետք է մի կողմից վերլուծի գրանցված դեպքերի պատճառները եւ մյուս կողմից առաջարկի լուծումներ, որոնք թե կարճաժամկետ, թե երկարաժամկետ կտրվածքով կլինեն, որոնք որ հնարավորություն կտան կանխարգելել նման մտահոգիչ երևույթները։ Պետք է ասեմ, որ մենք նաև արդեն առաջին նիստն ենք գումարել այս աշխատանքային խմբով։ Իհարկե ունեցել ենք մանրամասն խոսակցություն, թե ինչպես պետք է ավելի լավ համադրված աշխատենք եւ ինչպես պիտի ավելի լավ օգտագործենք տարբեր օղակներում եղած ռեսուրսները, օրինակ ինչ դեր ունեն դպրոցական հոգեբանները, բոլոր հարցերը ժամանակին ամրագրելու եւ ճիշտ պրոֆիլը այնուհետեւ հետագայում զինծառայության գնացող ուրեմն տղաների մասով բանակին փոխանցելու, որպեսզի նաև այդ տեղեկատվությունը հիմք տա հետագա աշխատանքի ավելի ուրեմն տրամաբանված եւ ավելի մանրամասն
կամ կրթության բովանդակության տրամաբանության մեջ ինչպիսի շեշտադրումներ պիտի փոխվեն, որպեսզի արժեքային են մոտեցումները, որոնք այնուհետև թույլ կտան այդ հարաբերությունների կարգավորման ավելի ճիշտ մոտեցումներ որդեգրել տեղի ունենան։ Ես իհարկե այստեղ տեսնում եմ կրթության ոլորտի անմիջական դերը եւ աշխատանքը ու այդ իմաստով կառավարության ծրագրում կրթության ռազմավարություն ամրագրելը դիտում եմ ոչ միայն իբրև ոլորտային խնդիր, այլ դիտում եմ իբրև մեր հանրության ընդհանուր խնդիր, որտեղ ամենօրյա աշխատանքը ինքդ քո վրա նոր մարտահրավերներին դիմագրավելու համար նոր գիտելիքի եւ հմտության ձեռքբերումը պիտի լինի տարածված եւ ընդունելի վարքականon։